սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք ու ինչպես միշտ ցանկանում եմ, որ դուք էլ լավ լինեք։ Մի քիչ աղմկոտ է, միկրոֆոնս չեմ վերցրել, Արմենն էլ մեքենան ա լվանում, ես մնացել եմ մեջը։ Վերջի պատրաստություններն ա ուղևորությունից առաջ, այդպես ասեմ, պետք է գնանք, մի քանի պակաս բան ա մնացել, գնենք, մի փոքրիկ տան առևտուր անենք, քանի որ Սամոյենք արդեն գնացել են, Սամոն ու Էլենը, իրանք կվերադառնան, մենք կգնանք արդեն, աղջիկներն էլ են տանը, այնպես որ պետք է մի փոքրիկ, շատ մեծ առևտուր չեմ անելու, որտեւ երեխեքը հիմնականում, գիտեք, սիրում են պատվիրել ուտել, դրսում ուտել, մեզ նման չեն։ Դրա իսկ պատճառով շատ մեծ քանակի առևտուր չեմ անելու, երեկ բլինչիկ էի սարքել, բլինչիկը էս երկու օր էսա պտեն կվերջանա, միս եմ հանել, ուզում եմ լամաջո սարքեմ, եթե ստացվեց միասին կսարքենք։ Ահա, հիմա գնանք, մի հատ շորի խանութ պետք է մտնենք, մի քանի շորի խանութ պետք է մտնենք, Նաումին եմ ուզում մտնեմ, ես դեռ ինձ լողազգեստ, հա, կուպալնիկ կոչվածը, չեմ գնել, պետք է նայեմ, ընտրեմ, այսպես, վերաբերյալ նախորդ հոլովակին, որ մի քիչ բարկացած էի, խոսում էի, բազմաթիվ կոմենտարիաներ եղավ, իհարկե 99%-ը համամիտ էին ինձ հետ եւ իհարկե բուռն քննարկումներ էր։ Ուզում եմ ասեմ մենակ մի բան, սրանից հետո յուրաքանչյուր կոմենտարիա, որը վերաբերվելու է պոլիտիկայի, ես ուղղակի բլոկելու եմ ու անցնելու եմ, որովհետև իմ ալիքը ընտանեկան է, իմ ալիքում դրական մենակ էմոցիաներ են եւ լիցքեր են, ինձ պետք չի ձեր կեղտոտ պոլիտիկան, ով սիրում է զբաղվել պոլիտիկայով, կան հատուկ պոլիտիկական էջեր, կայքեր, գնացեք ձեր սրտի բխումով, ձեր ցանկությունով գրեք, արտահայտվեք, պայքարեք, իմ ալիքը դրա համար չի։ Այնպես որ եթե մեկ անգամ էլ կոմենտարիա տեսա վերաբերյալ թե ում ով ա սատարում կամ չգիտեմ էս կողմ, էն կողմ, բլոկվելու է, անկախ նրանից դուք վաղուց իմ հետևորդն եք թե ոչ, ներող եղեք, որովհետև իմ ալիքում չկա դա ու չեմ ուզում, որ մտցնեք, լավ, որովհետև պայքարող մարդիկ չեն գալիս ուրիշի կայքերի տակ չեն գնում, եթե իրականում ինչ-որ պայքար եք անում, ստեղծեք ձեր կայքերը, հավաքեք ձեր բաժանորդներին եւ իհարկե ինչքան ուզում եք, գրեք ու բողոքեք, լավ։ Եկեք միմյանց չնեղացնենք, եկեք միմյանց ճիշտ հասկանանք, ամեն մեկս մեր կյանքով ենք ապրում, բոլորս էլ ունենք մեր գաղափարները, ամեն մեկս տարբեր ենք, մենք ռոբոտ չենք ու մեկս մյուսից պարտավոր չենք նմանվենք ու միանման մտածենք, ինչպես ես ձեզ չեմ ստիպում ինձ նման մտածել, դուք էլ չեք կարող ստիպել, որ մենք ձեզ նման մտածենք, հուսով եմ ինձ հասկացաք, երեկվա հոլովակի համար էլ իրոք ներողություն եմ ուզում խնդրեմ այն մարդկանցից, ովքեր ինձ միշտ դիտում են ու այն որ ասում են դրական վլոգներ են մեր վլոգները, մի քիչ ինքս էլ որ հետո հետ նայեցի, սենց զգացի, որ պետք է չնկարեի ես այդ վիդեոն, պարզապես վլոգ էի, բայց դե ասեցի լավ, արածը արածը։ Բարև ձեզ։ Ողջույն բոլորին։ Լվացիր, հա? Վաու, այս ինչ շուտ։ Մաքրված։ Չէ, մի հատ է պիտի մտնում։ Ծիտիկը օրհնել էր իմ դռան վրա։ Շատ մեծ օրհնանք էր տվել։ Դա, մի լավ քերենք, մաքրենք մեքենան, նոր հետո անցնենք առևտրի, որտեղ ամոթ ա սենց մեքենայով դուրս գալը, պարզապես խայտառակություն ա։ Էսպես, Էլեն չոն Սամոն արդեն իրանց արձակուրդի տեղը վայելում են, ինչն էլ որ ճիշտ են անում, որ ասում ա, ճիշտ ժամանակին են գնացել, շոկ ժամանակներն ա, Էլենը երեկ Իսպանիայից վերադարձել ա, երեկ, հա, երեկ, մեզ ինչ որ բան նվեր ա բերել, բաժակ ա բերել սուրճի, երկու հատ, գիտի որ մենք միշտ, վիզս ճորտի, ինձ նորից կին է, մի հատ կին է, բայց չեմ բացել, Արմենին ասացի, այսօր դրանով չենք խմի, կգնանք վլոգը կանենք, հետո նոր բացումը կանեմ էլ, ինչոյի բերած բաժակները Իսպանիայից ա բերել, գնացել էր Իսպանիա հանգստանալ։ Հելնեմ, թե մնամ մեջը։ մեջը, տակ մեջը, իրար հետ մնանք մեջը։ Ասենց ժողովուրդ, մազերս մի քիչ ես երեկ կտրել եմ, շերտեր եմ տվել։ Ֆենը ջղայնացնում է, միգուցե նույնիսկ նոր ֆեն գնեմ, չգիտեմ, դուրս չի գալի իրա ֆենացը, փայլ չի տալի մազերին բացարձակապես։ Նորմալով գրածա պրոֆեսիոնալ ֆեն, բայց պրոֆեսիոնալ ֆենը պետքա, նույնիսկ փչելուց եմ զգում, որ այն ձևը չի փչում, ոնց որ ֆենն է մեր փչում էր։ Երբ որ փչում է, ինքը պետքա սենց քո մազը, երբ որ ֆենը վերևից ես պահում, սենց ոնց որ այդ քամու տակ իջացնի, հա, այդ չգիտեմ ոնց են ասում, փչելու ընթացքում։ Ինքը այդ հզորությունը ոնց որ չունենա, անկեղծ եմ ասում։ Դրա համար խորհուրդ չեմ տալի այդ ֆենը չգնեք։ Դրա համար էլ երևի էժանացրել էին։ Ընդհանրապես տենց հա, եկեք համաձայնենք ժողովուրդ։ Երբ որ ինչ-որ մի ապրանք էժանանում է, ուրեմն մի բան է ինչի։ Ես իմ միկրոֆոնը չեմ վերցրել թարսի պես, այս ձենը չի թողի երևի թե, որ պարզ լսեք դուք ինձ։ Ինչ եմ ուզում ասեի, որ իմ կարծիքով, որ ապրանքը էժանանում է, ուրեմն մի բան է ինչի, ուրեմն որակի հետ խնդիր կա։ Ես երբեք էժան ապրանք, էժանացած ապրանք, զեղչված ապրանք չեմ գնել։ Էժան ասելով զեղչված, հա։ Ու ես առաջի անգամն է, որ զեղչված ինչ որ ապրանք գնեցի, ինձնից դավոլնի, որ օ 176-ից դարել է 76, սպասի գնեմ, հաստատ լավն է, այս կամ այն կողմ, չէ, չէ, լավը չի, լավը չի, չարժի, խորհուրդ չեմ տալի չգնել։ Հիմա մտածում եմ մտնեմ վարսավիրական խանութ, միգուցե նոր ֆեն գնեմ, բայց հետո էլ ասում եմ, սպասի լավ, ավելի լավ է պատվիրեմ իմ ֆենից հենց գա, որովհետև դրա փորձված թանը, անփորձ, ոնց են ասում, փորձված մածունը անփորձ թանից լավն է, ոնց են ասում, ինչ որ տենց ասացված կա, չէ՞։ Կամ էլ այդքան գնանք արձակուրդ հետ գանք, երևի թե այդ իմ ֆենից պատվիրեմ, կամ նույնիսկ մինչև գնալս պատվիրեմ, մինչև հետ գամ, որ ֆենը արդեն հասած լինի, որովհետև ամեն ֆեներս ջղայնանում եմ։ Օրինակ ես իմ ֆենով որ ֆենում էի, ժողովուրդ, էլ ուրիշ գործողություն կողմնակի, ներող եղեք, կողմնակի կարիք չկար, հա, ես ոնց որ ֆենում էի ու վերջ, իսկ սրանով ֆենում եմ, մի հատ էլ այն մազի հարթուկը որ կա, դրանով պետք է ուղեղացնեմ, որտեվ թե չէ սենց ինքը մի տեսակ ուռած է մազերս պահում ու փայլ ընդհանրապես փայլ չի տալի մազերը, իսկ իմ մազերը ինքը իրանով փայլուն մազեր է, չգիտեմ սենց կերևա թե չէ, ինքը իրանով փայլուն է, դաժե փայլն է կորցրել, այդ փայլը չկա որ միշտ է լինում։ Դրա համար խորհուրդ չեմ տալիս, որ ասում եմ ցույց տվեցի, այդ սկզբնական այդ որ ձայնը թուլ էր, ինքը փոքրիկ թեթև էր, ոնց որ դուր եկավ, բայց չէ, խորհուրդ չեմ տալիս։ Հիմա երևի անջատեմ, որտեվ այս ձայները ձեզ ինձ թվում է խանգարում են։ Ներող եղեք, չֆայմեցի միկրոֆոնը հետս վերցնեի, արագ դուրս եկանք, մոռացա։ Այդպես։ Արմեն ուզում է կարուսել նստի։ Հա, նստենք։ Ես այս դդմիկի մեջ կնստեմ։ Հեսա ձեզ էլ ցույց տամ։ Դու էլ իր ձյուկ ես, թե մոտո ես նստում։ Այս վերջը ոնց չեմ սիրում։ Այ, սպասի ցույց տամ։ Լավն է։ Նոր են դրել, չկար, չէ՞, էսի։ Լավ, արև չկա, լավ է։ Մտնենք Արմանտիղի մի հատ այդ քո վերևից նայենք, ստենակ սպիտակը կա, թե չէ։ Հա, ստեղ ենք։ Hop, mes tickets dans sac. Merci. Eh bien, merci beaucoup. Merci. Bon week-end. Ահա, Արմենին գնեցինք շորտիկ մայչկա։ Գնանք հիմա մտնենք բանը։ Ինչ են ասում։ Օ, էս էլ կանանցի է Արմանտիղին, ահա։ Չէ, ես չեմ սիրում էս Արմանտիղը։ Տեսակ, no, կանանցը չեմ սիրում։ Չտանեմ առևտուր անեմ ընդից, սաղ իրա փողերը թող ինդեղ դուս գա։ Էժան խանութ էլ չի։ Չէ, դրա համար չէ։ Ոնց որ տատիկական շորերը իմ համար։ Տղամարդկանցը լավն էր։ Ավելի շատ էս խանութն եմ սիրում։ Հեսա տես ինչ բոժե։ Հեսա տես ինչ առևտուր եմ անում։ Արմ, այ Արմ։ Non, mais c'est bon, tiens, ստեդի։ Դիր սրա մեջ։ Նստեցիք պուճուրիկների համար է, էլի։ Կոլոտիկների համար։ Աստե դերաներ կա սիրուն։ Սրանք էլ են հետաքրքիր, գիտես։ Հետաքրքիր ոճ ա, օրինակ։ Ինչ թեթև ա։ Շալվարն ա։ Սիրուն ա։ Հետաքրքիր քաղաքի վրով։ Փորձենք, դուրներս կգա, կհագնենք, դուրներս չի գա, հետ կկախենք։ Զգում ես, բայց տղաներինը դեմը կախած ոչ մի բան չկա։ Ասա արտահայտվի մեջդ մի պահի։ Խաբեցի քեզ, տարա երկու շոշու շուտ առա։ Հա։ Հա։ Չէ, չէ, շատ բան չունեմ առնելու։ Հա, մենակ այս ինդերան էր, մես որ հագել էի, սիրուն էր, բայց սիրուն չէր։ Մենակ այս դեմ էս բարակ դերաներից մի հատ նայեմ ու այդքան։ Ստեղ տենենք ինչ կա։ Սենց թեթևոտ դերյաներ էլի ոնց որ, բայց չէ, բան չկա։ Գնացինք։ Հələ որ տենց հետաքրքիր բան աչքովս չի ընկնում։ Էդի հետաքրքիր էր պրոստը թեթև։ Գնանք։ Բան կա։ Սենց թեթև սառոչկաներ կա։ Օհ, պրոստը նայեք, ժողովուրդ։ Բրոշկաներով ով ա սիրում։ Ոնց էլ ա հետաքրքիր, պրոստը կարճ ա։ Ձևը։ Սենց դեղին, մարմնագույն։ Ոյ, էս ինչ կտոր ա, այն ռեզինկա կտորներից ա, շոքացնող, անդուր կտոր ա։ Էսի հետաքրքիր բան ա, բայց էլի ռեզինկա տիպի ա։ Բայց մեզ պետք ա ինչ-որ բարակոտ բաներ, սառոչկա տիպի բաներ։ Տնա։ Սկսավ էլի։ Մեկ ինչ ա։ Որ մեն ի՞նչն ա սրո սիրուն, լավ էլի։ Ժողովուրդ, մի հատ գրեք սիրուն ա, թե չէ։ Այ Արմեն, դու վերջն ես։ Այս ինչի հետ կարելի ա հագնել։ Սենց սառոչկա կա։ Սիրուն սառոչկա։ Սենց ասեղնագործած, այս տեսակ, տեսականի սառոչկաների։ Սենց դերյա կա։ Սևը կարող է հետաքրքիր նայվի, գիտեք։ Չէ։ Իրիկունը հագնելու էլի։ Վատը չի։ M։ Նա փորձենք, փորձելու համար վերցնեմ, հետո ընթացքում կերևա, ահա, թե այո։ Այս սրանք էլ են սիրում։ Թե սենց, սենց ծաղիկով։ Հա։ Կամ սենց։ Ավելի շուտ։ Ուր ա տայը։ Տայ չունի։ Տայ ունի կա։ Տայ ունի կա ոնց որ։ Մի ռազմերի ա սաղ։ Կլնի հագովդ, կլնի էլի, չի լինի, չի լինի։ Էս գույն թե կապույտ, թե դեղին։ Դեղին էլ ա սիրում, բեր դեղին։ Կապույտ ունեմ արդեն մի հատ, երևի դեղին վերցնեմ։ Սիրուն ա դեղինը։ Սիրուն ա։ Նո, կեղտոտ էր էսի։ Չոր մեկը բերը փորձել ա ու կեղտոտել արդեն։ Լավ բարակ ա։ Ով դերյա է։ Всё, գնացինք։ Օ, յուբկաներ կա ստե ջինսից։ Մի հատ բեր յուբկաները արագ նայենք, եթե անկել է ջինսից։ Ստիպի, սենց կա, չենք ուզում։ Չէ, լավ, всё, գնացինք ստեղից։ Գնանք Արմենի իրան տապուճկա նայի մի հատ։ Ինձի կուպալնիկ նայեմ ես։ Օ, այս ձևն էլ ա սիրուն, էսի որտեղ էր։ Էսի այն սևից ա, որ վերցրել եմ, հա։ Սիրուն չի։ Լավ, այն կուպալնիկներ են, օցիլոներ կա ստեղ, կարելի ա նայել, գնացինք։ Մենք մտանք երեկոյան բաժին։ Ուֆ, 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 ոնց ա փայլում։ Փայփլուն ա, էս էլ ա սիրունիկ։ Մի հարիկի համար ա։ Է, ժամանակ, ժամանակ, մի ժամանակ էսպես էինք։ Սենց շալվարներ էլ կան թեթև։ I love you. Ստե շալվարներ են։ Կուպալնիկները հես են ալ։ Լավ, ես անջատվեմ, ստե մանկական բաժինն ա։ Կմիանանք, երբ որ մի բան կընտրենք։ Եկանք բասանոշկաների բաժին։ Այս տիպի բասանոշկա եմ նայել։ Դուրը շատ է կավշոտ, թեթև ա, ժողովուրդ։ Քաշ ընդհանրապես ինչքան անում, երևի մի 100 գրամ։ Ինչքան կլինի քաշը։ 100 գրամ չէ, երևի շատ թեթև ա, ժողովուրդ, ընդհանրապես քաշ չունի։ Ու սիրուն են։ Ամառային շատ սիրուն են, էս էլ Արմենի դուրը եկավ, ասում ա էլի քաշ չունի։ Բայց ես արդեն վերցրեցի այն ինչ որ ուզում եմ։ Մեկ է տապուճկան էի նայում։ Ստեղ էլ կան տապուճկեք, թե սնայել ենք մենք։ Ստեղ էինք մենք, այնտեղ էինք։ Ուսիշ չոր ա, չէ, այն որ նայեցինք, այնի երևի կվերցնեմ, ու всё։ Հա։ Սենց մատով էլ կա, հիմա մոդա ա, սենց մատով ու կրունկով ճուստ։ Ահա, լավ, կգնանք այնի կվերցնենք ու վերջ, գնանք արդեն Արմենի համար տենենք ինչ ենք վերցնում։ Ու պետք ա լի ես փորձեմ վերցրացնել, ժողովուրդ։ Ահա։ Թանկ։ Այդ որ փորձեցի, հենց իմ ռազմերն էր, չէ՞, այլ։ Այս տապուճկեն։ Հա, այս եմ վերցնում, ժողովուրդ, նես փափուկ ա էլի։ 39, 8, 7, 9, հեսա։ Նա տեսի մի պա, ես էսի քաշեմ։ Ցանցարի գարշոկը եղավ լրիվ։ Չէ, չէ, իմն արմ։ Էդ մի դիր։ Հələ մենակ բացենք, տեսնենք հաստատ իմն ա թե չէ։ Հա, 40, 39, հələ բացի։ Սենց թարսից բացում, ա, ուրեմն սրա թայը էսի ա։ Էսի ա թայը։ Լավ, դե վերցրու։ Սևացել ա, բայց դե դե չկա, այդ վերներ ստեղ կլներ։ 9, իսկ էսի ինչ ա, կարող է, չէ, էս իրանը չի, 39 ամենատակն է կախ, հեսա, ոնց որ հեսա, նայենք, սև էր, չէ, Արմ, հա, всё եղավ, ահա, всё, էդի դիր լավ, ահա, էս էլ եղավ, ժողովուրդ, ող գնաց, ահա, վերջ, հա, երկուսն է մեջն ա, նայեցի, վերջ, ես պրծա, գնացինք տղաներին բաժին, գլխարկ, պայուսակ գլխարկ, ես իզնից պրծա, մնում ա փորձել արդեն իհարկե, ու գնում ենք պլավնի տղաների բաժին, սենց շորտիկ մայկա կար, տենամ կարող ա Արմենը ուզի, Արմ, սենց շորտիկ մայկա կարող ա ուզես, նայ, չէ, ասես չէ, չնայած վերցրել ենք իրան շորտիկ մայկա, ինքը ունի լիքը շորտիկ մայկաներ, բայց իրան տապուճկա ա պետք, Սամոյի տապուճկից ա, մեր Սամոն, գիտես, շոսյակը գնանք գնայինք երևի քո համար, տապուճկեքը կա, ստե զոնտիկներ կան, ռեմեներ, նասկիներ, ահա, ահա, հա, էս, այդ կրոքս որ ասում ես, սրանց հետ էի, բայց գեշ են, չէ՞։ Սրանք էլ են, օ, հələ ինչ փոփուկ ա, այ, հələ նայ, բայց, հա, բայց փոքր ռազմեր էր, այս էլ վատը չի, նայ, ինչ փափուկ ա, չոր չի, Կուզես փորձես մի հատ էս ինձ։ 45-ն է, դու 4 թե 5։ 5։ Սենց կարող։ Բայց շատ ռեզին է։ Ռեզին, ռեզին է։ Չէ, շատ ռեզին, ռեզին։ Չնայած ջրի համար լավ է։ Մեջը որ կտոր չկա, էլի։ Բայց հա, կշոքած։ Էսի լավ հով կպայի, կուզես։ Էսի պրոստը բանի չի, էլի։ Ասենք։ Հա, դա բսնոշկա է։ Իսկ մեզ հողաթափ է պետք։ Կամ չաստիկ։ Էս էլ ա լավը, գիտես։ Թե չորը։ Կաշի չի, չէ։ Չէ, ոնց։ Բայց մեջը ինչ ա, ոնց որ կոշի լինի, գիտես։ Հա, եթե կաշի լինի, լավ ա, չի բանանի։ Հել ուզում ես, ռազմերը կա։ Փորձենք։ Այսինքն դու, ոչ թե ես։ Ստեղից ես նա 10 եվրո։ 45 ռազմեր հեսա կա։ Հեսի ա։ Բայց ոնց կարա կաշին այդքան էժան լինի։ 44։ Հետաքրքիր ա։ Լավ, բեր հələ փորձի։ В принципе, եթե 10 եվրո է, տունն էլ չլելու համար, Կարևոր չի հա, ցավացնի։ բայց չուզում նստես։ Չէ։ Բայց առաջ նասկի պետք է հագնես, որ զգաս։ Ոտից սիրուն գրկեց, ասեմ քեզ իմանաս։ Բայց դեժա այս կողքերը արդեն մի քիչ լավ չի սարքած ոնց որ։ Չորա, հա։ Էլ կուզես երկուսը հագի ու քայլի փորձի համար։ Կարող է այս կողքը բացվի։ Հագի մի երկու կռուկ տուր։ Իմ նման նոր ես ոնց էի ցիլոն դրեմ անգալի։ Ցիլոն դրելու։ Ինքը սիրուն ա ոտիդ գրկում։ Լենա։ Աջը լեն չէ սիրուն։ Հա, դաժե քայլելուց կողքից Լեն ա երևում, ուրիշ չկա նույն ռազմերից։ Հեսա, էս էլ ա 45։ Էդի են իմ կոշիկի նման ա։ Սիրուն սա։ Հա։ Հələ։ Ո՞րն ա Լեն, աջը թե ձախը։ Ձախը։ Ձախը, ան, как раз ձախ։ Էսի գնաց ստեղ։ Այս երգը լավն է։ Քիչ ոչ։ Ցավա։ Էլի Լենա։ Ոչինչ։ Նույնն է։ Արի, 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 արի։ Պրոֆեսիոնալ սյոմկանուղն լինում։ Անկան։ Հա, լավն ա, պատկերացրու լավն ա։ Ձրի ա, 10 եվրոն ի՞նչ ա։ Էս մեր հիմիկվա, էսի պրոստը, բայց մի հատ էլ պետք է ամեն դեպքում այն ծովի ոնց որ ռեզինկայի նման, էլի։ Կուզես բերեմ մի հատ փորձես այդ սպիտակները, չէ՞, դուրը չի եկե։ Օքեյ, լավ, էդի եղավ։ Ժողովուրդ, էսի ելա սևը դերյան, որ ասեցի, սենց էս ձևով, ոնց որ երեկոյան ման գալու համար, էս դեղինը չեմ վերցնում, դեղինը անխելքություն էր, անիմաստություն էր։ Մի քիչ լենացնում ա, կամերայը ուրիշ ձև ա, գիտեք, չէ՞, փոխանցում հետաքրքիր ա, բայց էս ձևն ա։ Հիմա իմ ցույց տալի, որ էլ տանը ցույց չտամ, սա կվերցնեմ։ Սա այսպես վերցրեցինք։ Էս էլ ա հետաքրքիր շատ նայվում, սենց լեն։ Մի քիչ լենոտ ոճ ունի, բայց սիրուն ա շատ, թեթև ա շատ։ Էս ստիլն ա, կարելի ա մի քիչ նույնիսկ ներքև այսենց իջացնել։ Էս էլ վատը չի։ Հետաքրքիր ա, իհարկե կոշիկները ուրիշ ա պետք, սա չի համապատասխանում, բայց լավն ա։ Ամենօրյա հագնելու էլ ա շատ լավը։ Սա էլ աչքից գնաց մեր տուն։ Շատ դուրս եկավ, շատ թեթև ա։ Այսպիսի էլ ենք վերցրել, կամերայով ոնց որ պիժամո լինի, բայց ինքը շողկից ա։ Շոգ ա, ու շատ գեղեցիկ ա իրականում։ Ռունգներով դաժե որ հագնես, էլի սիրուն ա։ Մի խոսքով, սա էլ ա գալիս մեզ հետ։ Ժողովուրդ, մենք ստեղից հենանք։ Կարելի ասել ամեն ինչ գտանք, բացի նովազգեստից ու Արմենին թափուչկա, չստիկ ռեզինից։ Էդ էլ որ գնենք, всё։ Ой, կարուսել են շարժից։ Ռեզդիկը։ Դե փաստորեն ես լավ վախեցել եմ, հա։ Ինչ ուզում ասեի, հա, հիմա գնում ենք։ Tournez à droite sur avenue de Boulogne։ Այդտեղ չեմ եղել միասին, թե չէ, բայց երևի շատ վաղուց ձմեռն ենք երևի եղել։ Էլի centre commercial ա, Բենո։ Գնում ենք այնտեղ։ Միգուցե այնտեղից մի բան գտնենք, համ էլ արանքում մտնենք մի բան ուտենք, որտեղ մենք տնից ելել ենք ընդամենը Tournez à gauche sur D517 A. Մի բաժակ կոֆե խմած։ Սենց բանով ա տեսել, մենք ու մի բաժակ կոֆե։ 2:30 է, ինչ արագ անցավ։ 12 չկար տնից ելել ենք, գիտեք, չէ՞։ Մոլոդեց, բայց հոգնամ արդեն։ Ծերանում ենք։ Արդեն էլ ուժ չունենք։ Ես կոշիկներն եմ վերցրել, որ փոխեմ, սրանք լավ հարմար էին, ասացի լավ մեքենայի մեջ կփոխեմ, սրանք կհագնեմ։ Այ, գնանք այնտեղ դնենք ինչ ենք անում, բայց մի փոքր սկզբից մի բան կուտենք, հետո նոր կմտնենք հանգ, երևի դրանից էլ հոգնենք, սոված ենք, էներգիա չունենք, заправка պետք է անել։ Հասնենք այնտեղ, նոր միանանք։ Քո աչքերը ծով են կապույտ, դու կանաչ ես ու ծաղկուն, դու ժպտում ես արևաշող, քո շուրթերն են վարդագույն, քեզանով է կյանքը խնդում, քեզանով է կյանքը խնդում, քեզանով եմ երջանիկ, քեզանով եմ երջանիկ, մի կյանք ունեմ նվիրեմ քեզ, ունեմ նվիրեմ քեզ, մի հեռանա ինձանից, բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին, քեզ սիրեմ, քեզ շոյեմ, ամուր սեղմեմ իմ դոշին, իմ տանջանք, իմ սերը պատմեմ համայն աշխարհին, քեզ սիրեմ, չես սիրեմ, ախ չգիտեմ ինչ անեմ։ Սերս պատմեմ վարդերն անուշ, սերս պատմեմ վարդերն անուշ, սիրո չափը իմանամ, սիրո չափը իմանամ, ինձ հետ երգեն անուշ հավքեր, ինձ հետ երգեն անուշ հավքեր, առանց քեզ ոնց դիմանամ, առանց սիրել այս աշխարհում, առանց սիրել այս աշխարհում, ինձ համար էլ կյանք չկա, էլ չեմ կարող, էլ չեմ կարող, էլ ուժ չունեմ, ուժ չունեմ, ախ չգիտեմ ինչ անեմ, բայց ափսոս չեմ կարող գտնել սրտիդ բանալին, քեզ սիրեմ, քեզ շոյեմ, ամուր սեղմեմ իմ դոշին, իմ տանջանքն իմ Մենք հասանք, մտնենք մի բան ուտենք, նոր հետո շարունակենք մեր արկածները։ Բանալին իմ մոտ ա, չէ՞, քո մոտ ա։ Ստեղ Buffalo Grill ենք գնում։ Մենք այդտեղ շատ շատ վաղուց ենք եղել, բայց առաջ շատ շուտ էին գալիս, հիշում ես։ Հա։ Հետաքրքիր ա։ Այս վերջերս չենք եղել։ Հեսա ձեզ էլ ցույց տամ, հավես ա։ Ամերիկական ոճի ա, էլի։ Սենց իրա արծիվով։ Ստեղ մենյուն ա, հա։ Առաջ մի բան է։ Հա, մենյուն տունը։ մենյուն ներսը կնայենք։ Չնայած մոտավորապես գիտենք ինչ ենք ուզում, որտեվ steak house, enjoy your American trip, cocktail, beer, մտանք, всё։ Ինչ հավեսին գույները։ Bonjour։ Վերևն էլ տեղ։ Bonjour։ Merci։ Վերևն էլ տեղ կա, հա։ Կարանք վերև ուզեք։ Կարանք ներքևը։ Տեսա, այս ներս կհրավիրեն։ Ասեցին ներս կկանչեն ես։ Ոյ, մենց սառը ջուր ուզեցի, բայց չէ, շոկեցին։ Շատ շոկ է։ Բավականին մարդաշատ է այս ժամի համար, իսկ հիմա արդեն բոլորը կերել գնացել են։ Սա գրած է Լիոն Բենո։ Bonjour։ Մենք սոված ենք, մեզ ներս կանչեք, մենք սոված ենք։ Չկա սոված։ Չկա սոված։ Ասեցին, հեսա գալիս են, բայց մնացին ստեղ։ Չէ։ Աշկի ստեղ չկա, գիտես, չէ՞, լիքն են։ Հա՞։ Ազատ ա, բայց շատ մարդկանց համար ա երևի։ Ստեղ սպասենք, տենենք ինչ են մեզ ասում։ Всё։ Վաու։ Ես բանում եմ, պուստինյա ոնց ա։ Անապատ։ Անապատի։ Անապատում եմ ես գտնվում։ Բա, պատկերացնում եք։ Ինքան շոգ է այս անապատում։ Ջուր, մի կաթիլ ջուր բեր։ Մի կաթիլ։ Ես ջուր էլ եմ ուզում, առաջինը։ Ջուրիկ։ Բայց c'est bon։ Գնացինք։ Հրավիրեցին մեզի։ Գնանք ուր են տանում։ Merci։ Բայց մեր Buffalo Grill-ը ավելի սիրուն է։ Մեր Buffalo Grill-ը ավելի սիրուն է։ Անցնենք, ընտրենք մեր մենյուն։ Merci։ Du coup, je vais vous laisser entre les mains de l'autre qui va vous servir. Չեք, ձեզ էլ մենյուն ցույց տամ։ Իրականում համով բան են ունեն իրանք, ուրա, ռիպս էլ կա, առաջ ռիպս էինք շատ պատվիրում, այս ռիպսն էինք շատ պատվիրում առաջ։ Եվ ստեղ բուրգեր կա հավով, շատ համով ա, էսի ա ոնց որ հենց։ Չէ, էսի բեկոն, brioche, steak haché, չէ, էսի խոզուկով ա, haché, bœuf, էսի խոզուկով ա, տավարի մսով, տավարի մսով։ Ինչ։ Ջուր էլ եմ ուզում, բայց ջուր։ Կարելի է, հա, բայց ջուր էլ ասեց, պրոստը ջուր, սովորական, կաղանդը։ Դու ինչ ես ուզում ուտելիքից։ Սենց էլ կա ինչ-որ խառը։ Chicken դու, tenders, poulet, երկու հատ, չգիտեմ հայերեն ոնց են ասում, Tex-Mex, էսի չէ, էսի երեխեքն են սենց սիրում։ Խոսքով հեսա ընտրենք, կա ափսեներով, ոնց որ պատրաստ սալատներ են սրանք։ Ստեղ խմիչքներն են, boisson հեսա։ Դու ստե ես նայել, հա՞, սրանք ես նայել։ Էս խմիչքը ես սիրում եմ, բայց երբ որ ծովում ենք։ Մոխիտո չեմ սիրում։ Հեսա բանը, բուրգերները հես են, ռիպսը հեսա։ Ռիպս ես ուզում, բա ինչ ես ուզում։ Որոշեցի ես այս spicy chicken burger-ն եմ վերցնում, հեսա։ Հա, էսի Ալյոնան էլ էսի սիրում, միշտ էսի էին վերցնում երեխեքը, որ գալիս էին ստեղ։ Ես էսի կվերցնեմ։ Всё, ես որոշեցի արդեն։ Թէ glacé, բան էլ կա, գիտես, չէ՞, չայ սառուցով, pêche framboise։ Հա՞։ Կարելի է սենց վերցնել, չես ուզի։ Էն սառը չայերն է։ Էս էլ համով է։ Օ, սրանցից էլ ենք վերցրել պանիրով, հիշում եմ։ Okay։ Էս էլ ըմպելիքներն է։ Այս լիմոնադ սրա հետ ես, հա։ Limoncello 25%, Red Spritz, Passion Fruit Spritz, Mango Spritz. Bonjour։ Merci։ Կոնտրի արդեն, թե չէ։ Limonade, ouais. Est-ce que vous avez choisi les boissons? Oui. Les boissons, oui, on a choisi limonade. Oui, non? Ouais. Limonade, oui, c'est sans alcool. C'est de la ginger beer, c'est de la bière sans alcool. D'accord. Sinon, vous avez des petits cocktails qui sont Սի մեր համար ուղղակի բերել են որպես իրենց կողմից հյուրասիրություն, հա։ Սալատիկը։ Համով ա սալատդ։ Ալյոնան էր, ասում է, ուր եք, երբ եք գալիս։ Մեկ էլ երկու հատ փուչուրիկ հացիկ ունենք մենք այստեղ, փափուկա։ Սումսը Տոքո, գիտես, չէ՞, անում հացը։ Սումսը հետաքրքիր է։ Հա, հեսա փորձենք։ Տաք հացը։ Արմենն ասում է, սոուսը հետաքրքիր է, ժողովուրդ։ Օ, կարմիր լոբի էլ կա մեջը։ Հա, սալատի սոուս է։ Իսկ թվում է մենք հիմա սոված ենք, մեզ ինչ էլ տան համով ա լինելու։ Դու ինչ վերցրիր պիտոգում։ Աղի, ինչ ես վերցրել։ Ես տնեմ ոնց է։ Չի ասում նայ։ Չի լուրջ, ինչ վերցրիր, ալ։ Ես տնեմ ոնց է։ Օ, ոտն ես։ Գիտես ինձ ինչ հիշացրեց, որ աշխատում էի այն, ինչ ասեմ, հանդիկապեների հետ որ աշխատում էի, այնտեղ որ Պերերիվին տենց էլի ճաշարանում հաց էին տալի, սալատ որ վերցնում էին, նույն էս սալատի համն էր։ Ապա այնտեղ շատ համով էին ամեն ինչ տալի։ Շատ համով կուխնյա էր։ Այնտեղ աշխատելը հավես էր այդ կողմից։ Դու չէ։ Սոված ենք, բայց իրոք։ Կուշտ չենք։ Քիչ էին գա հասնենք, ստեղ հաց ուտենք։ Ես բան ձեռ չեմ։ Вообще, ոչ բան չեմ կերել։ Բայց մեր մոտին ավելի սիրուն է։ Չէ՞։ Ավելի սենց պրիվե է։ Փակ է։ Հա։ Ասած կերան, կիսատ թողին գնացի։ Նեղացա։ Նեղացան, ասին չենք ուզում ձեր ուտելիքը։ Չէ, համով էր։ Արժեր ուտել։ Բայց հացը չեմ ուտում, որտեղ թե չեն մնացածը չեմ ուտի։ Բայց լավ տաք հաց է։ Հացը լավն է։ Հազար չէ, սի ուրիշ է։ Ախտա։ 241 seconda. Սա հացն է։ Տաք հաց է, նոր թխած։ Լավն է, բայց լավ, եկեք ուտեմ։ Ես ասում եմ, Դիսնեյը շատ է նման այդ մասը։ Որտեղ։ Ամերիկայում։ Да. Ստան կվնդեմ մաքսի։ ինչ-որ բան։ Ժամը 3։ Մի քանի վայրկյանով Արմենին մենակ թողեցի։ Ու ինչ եք մտածում, որքան ընկերուհի էր իրան ճարել։ Ինչ ես ամաչում։ Նայեք, նայեք, նայեք։ Շարքում որ ինքը պրստե չի, էլի։ Մինչև ե՞րբ։ Հուսավորություն Ալբերտ ջան։ Բա հետո, որ պատը պրծնի։ Ա, դու էդ ես ուզում ես, էլի սառույց բերի։ Հա, հա։ Մի վարդան մենակ թողել չի լինում։ Ինչ է այս իբր։ Իբր ինչ էր էսի։ Էսի մեր կոկտեյլն ա վերցրած։ Ես ուզում եմ կոկտեյլ եմ ասում։ Всё, մենք կռված ենք։ Մենք կռվանք։ Էս դիտավորյալ են անում, էսի բերին, դրա համար էլ մարդիկ չեն կարող ուտել վերջացնել։ Էսա կկշտան, էս բան պետք չի գնացի։ Ջուրը հեչ լավը չի։ Համա գալի ջրից։ Ջրից համա գալի։ Բայց էսի համով ա։ Լավն ա։ Բայց մանգոյի համ չի գալի։ Ես չեմ առնում մանգոյի համ։ Պիտի խառնենք երկար։ Խառնած ա, իմ ավելի մուգ ա, քան քոնը։ Հե։ Քիչ լկստվանք։ Բայց ես չեմ մոռացել, որ ես ոտս մի վայրկյան քաշեցի։ Ես քեզ չեմ կարող արձակուրդի տեղը մենակ թողել մի վայրկյան։ Տոփը նստել ա։ Այո, մեր պատվերը եկավ, սա կարտոֆիլ ա, փռի մեջ եփած։ Քեզ սալատ են էլի բերել։ Սոուսները։ Իմ chicken burger-ն ա։ Չէ, Արմենը։ Արմեն, բայց ինչ ես դու էդի պատվիրել, սիրելիս։ Սովորական ժամբոն է, էլի։ Զակասի չէ, ժամբոն ուրիշ ժամբոն ա։ Ժամբոնը համով ժամբոն ա։ Դե քեզի բարի ախորժակ։ Մերսի քեզ։ Մերսի, ասեց քեզ էլ անջատեց ժողովուրդ։ Ափսեն տաք, հա, ասեց։ Ափսեն էլ ա տաք։ Գթալով կարաս ուտես, քեզի գթալ չի տվել։ Տվել է գթալ։ Բայց ես սենց եմ ուտում, գթալով չեմ ուտում։ Կտրել ես, հա։ Բայց լավ է եփած մեջը։ Ընտիր է։ Հա։ Սա մեջ կարագ դնեիր, չէ, հիմա։ Աղ չկա, բայց վրան, չէ, ոնց է։ Հա։ Սին բուրգերի դրոշակը հանեմ։ Էս ինչ էլ մեծ ա։ Կտրենք։ Այս ձևը կտա ինչ անում։ Օ, այդ ջուրը մի լցրու մեջը։ Դա տաք ա։ Le pain il est chaud. Merci. Merci. Vous avez du poivre pour ce Non. Merci. Alors, j'ai Այս մի քիչ է կարային եփեին ոնց որ կարտոշկան։ Դե եփած ա։ Է, շատ լավ ա։ Մի քիչ ինձ աղ կանես դե։ S'il te plaît. Հերիք ա, լավ ա։ Լավ ա, լավ ա, լավ ա։ Միսիկը լավն ա մեջի շատ, հացն է խրթխրթան, սոուսով։ Մի խոսքով, մեզ բարի ախորժակ նորից ևս մեկ անգամ։ Բարի ախորժակ։ Մենք մնացինք մերոնցով։ Սա ռեստորանը համարյա դատարկվել ա։ Ես արդեն վերջացրել եմ իմ ուտելը։ Արմենը հենց շարունակում ա։ Իմ բանջարեղենով աղցանը դրել են Արմենի ամանի մեջ։ Հեսա Արմենը ուտի պրծնի, գա կռիվ անեմ։ Ասեմ, բա իմ աղցանը ուր ա։ Ինչի՞ չեք բերել։ Ոնց որ դիմացի սեղանից նստած էին, ասում ա, կանչեց, ասում ա, բայց մենք ինչ, պիստաշով, հա, ոնց որ մառոժնի ենք ուզել, բայց մեջը ոնց որ պիստաշ չի, ուրիշ բան ա։ Բայց վերջում պարզվեց պիստաշ է։ Դա որ քթի մազություն էի ուզում։ Մարդ չկա, ոնց ժողովուրդ։ Ժամը չէ, Սահկերան գնացի, գնացինք մենակ մենք մերոնց։ Հիմա ես չգիտեմ, Արմենի ասած այսքանից հետո մենք դեսերտի տեղ կունենանք, թե չէ։ Բայց ոնց որ կունենանք։ Յամ, յամ։ Հա։ Դու չես ուզում։ Կարանք երկուսով ուտենք այդ բրոունի մարոժնին։ Հա։ Մի հատ պատվիրենք, որ ես ուզում եմ, ես էլ եմ ուզում կոֆե։ Կոֆե, մարոժնյո բրոունի եմ տեսել։ Էդի կվերցնենք, կուտենք, կտրզենք ու կանցնենք արդեն մեր այն մնացած գործողություններին։ Բայց որ ուտում ես, բժժում ես, չէ՞։ Դու լավ սոված էիր։ Ասեց մեկը, որ բուրգերը խեղդել ա։ Ես ընդհանրապես մինչև վերջ չէի ուտում, հիշում ես։ Մալադեց։ Երբ որ կինը սիրում լինի, ասա նայեք ոնց ա ամանը մաքուր թողելու։ Պրես, պրես։ Ինչի՞ ես մտածում, ոնց սիրուն լինի։ Արդեն սիրուն ես։ Այս սալատը կթողեմ։ Սալատը կթողեմ։ Okay, դա թող տենց հավասար գեշություն կունենանք։ Մի քիչ ես գեշ կլինեմ, մի քիչ գեշ լինենք, սիրուն լինենք, արդեն ուշ ա, всё։ Պիտի շուտ պիտի մտածեինք։ Արդեն ուզել ենք իրար։ Բայց ես միշտ իմ ամանի մեջ թողում եմ։ Փոքրուց էլ տենց եմ եղել։ Շատակեր չեմ եղել, չեմ կարացել մինչև։ Օրինակ, ես սիրում եմ, որ դու սրբում ես, մաքուր, ակուրատնի թողում ես։ Բայց ես միշտ մի բան պիտի թողեմ իմ ամանի մեջ։ Էդպես էդպես բաներ ա, որ տենց խոսացել են, ուզեցել են, որ այնքան որ երեխեքը ուտեն, վերջացնեն, էլի։ Թե չէ։ Նայեք, թողել ա դիտավորյալներ։ Չգիտեմ, սոլոտը։ Ինչ վատ ես կերել, հենց հիմա որ սիրուն մնամ։ Շուտ արա։ Թե չէ քո օֆիցիանտին զրո կգնահատեմ։ Ոյ։ Всё։ Կանա։ Ու կարա պարկես տեքնը, նայ, ժողովուրդ երկար դիվանի այդ։ Ոտերս փռել, պարկեմ։ Իդեպ բասավուշկաները շատ հարմար են։ Ոնց որ ոտերիս կոշիկ չլինի։ Ես սիրահարվեցի այս բասավուշկաների վրա։ Вообще։ Այնքան թեթև ա։ Վերջն ա։ 30 եվրո բոնդաշա ունենք, աշկիս հետա ինձ առնեմ։ Հանգիստ եմ։ Մի քիչ օգտագործենք, տենանք որակը ինչ ա։ Հետո կորոշենք։ Ասել է Արմենին, որ եթե լավ են գնահատում, ամսվա վերջ 150 եվրո փրիմ ոնց ա հայերեն։ Հավելավճար։ Ոնց են ասում։ Ամսվա վերջ 150 եվրո հավելավճար կստանանք, եթե ոնց որ իմ անվան տակ ինձ լավ գնահատեք։ Իրանց տեղ տեղած չունեն։ Ունեն կարծեմ, գիտես։ Մերոնք ունեին տեղած, բայց սրանք չգիտեմ, կարանք հարցնենք։ Եթե լինի տեղած, հա, կարելի է, բայց շոկելու ես։ Ծխելու համար պատրաստ է շոկի։ Պատկերացնում եք։ Մենք այդտեղ ես կխաղամ, դու կծխես։ Հա, չէ, բանը, ասեց, որ գնահատեք, կստանք, կգնահատենք։ Չգիտեմ ոնց են գնահատում։ Երևի այն QR կոդը, ինչ QR կոդ է, կարող է QR կոդով ես անում։ Չէ, բան, հեսա որ կա կհարցնենք, կամ Google-ով երևի պետք է մտնենք։ Տենանք, կասենք վերցրու մեր հեռախոսը, քեզի գնահատի։ Այդքան էլ ճիշտ։ Մնում ա գա, որ ասենք, նոր վայրկյան մեկ ֆռում էր, ստե ասում էր ամեն ինչ լավ ա, համով ա, ամեն ինչ լավ ա, համով ա, աղ բերեմ, բիբար բերեմ, կուզեք մի քիչ եմ պարեմ։ Հիմա որ պետք է, չկա։ Սենց ձեռը քանի հետևան սենց արա, կտենա քեզ։ Ալ, սենց մի քիչ հետ գնա, ասա կգնաս։ Մարդու մի կանչի, իրան կանչի։ Ես որ ուտում եմ, անհամբեր եմ դառնում արդեն։ Շուտ մնացած գործողություններն անեմ։ շոճորում եմ ուզի։ Գնանք դրսում նստենք։ Օ, մենք սենց վերցրել էինք մի անգամ Նանիկի ծնունդին, սենց սաղս լցվել էինք։ Գնանք դրսում նստենք, որ հետո սուրճ չխմենք, նոր դուրս գանք։ Ստեղ։ Դա ինքը կասի երևի։ Չէ, ինքը ասաց հենց entrée-ում նստեք, ես էլ փակ տեղ ա, նայ, հաճույք ուրիշ բան է։ Ստեղ, ստեղ կնստենք հենց, թե ստեղ, արի ստեղ, ստեղ հովա։ Alors, je vous prépare une table parce que c'est pas tout à fait fini nettoyé en fait. Okay, ça marche։ Ոչ մեկ չի նստում։ Ասում է ձեր համար սեղան մաքրեմ։ Ասում է մաքուր չի, երևի դրսում ոչ մեկ չի նստում։ Աչքիս։ Merci։ Խռնվել են իրար, ամեն մեկը իրանց հերթին մեզի բաժակ բերեցին։ Հեսա։ Merci beaucoup։ Բրոունի վերցրեցի շոկոլադով, շոկոլադ է, բրոունի մառուժնիով։ Ասեց վրից ինչ եք ուզում, ասեցի ոչ մի բան, այնքան որ ոնց որ դեսերտ լինի, սուրճը վերցնենք, խմենք ու արդեն, ուй, խաղում այս սեղանը։ Հա, դիզվավ։ Հա, ոնց որ դիզվավ։ Ու արդեն անցնենք խանութներով։ Արմենի իր ուզածին հասավ, ծխում է։ Խայ։ Ոստել է ինչ-որ մեկը ծխեմ, օխրամանը թողել է։ Երևի աշխատողներն են, աչքիս։ Երևի էս իրանց տեղն է։ Հավիս է, հանգիստ է, քամոտ է։ Շատ շոգ։ Շոգ չի, հա, քամոտ է, լավն է։ Okay, լավ։ Էս Leclerc-ն է, հա։ Ստե կյաբի բան, տենց բաներ կա, Leclerc-ի մեջ կա։ Les Halles, Les Halles, Les Halles։ Հա, Leclerc-ի մեջ էլ է խանութ, գիտես։ Հա, կարան, գնայենք։ Ոչ, կուշտ ենք։ Հիմա արդեն էներգիա ունենք, կարանք ելնենք մի քիչ։ Հա, կոֆեն է որ խմենք, լիարժեք մեր էներգիան կվերականգնվի ու շարունակենք։ Ստեղից ինչ ճարինք, ճարինք, հետո ուրիշ տեղ հավես չկա գնալու, ժամանակ էլ չկա, վсё, արդեն էլ մեզի օր չի մնում։ Մենք արդեն այ, բան չի մնացել։ Վերացել են բաները։ Արմենի ռազմերով հողաթափերը, գուլդուրական ասեմ, հողաթափ ա, չէ՞։ Եվ Սերինեի ռազմերով ու ճաշակով կուպալնիկները։ Սաղ տարել են, չգիտեմ, ահա բերեց մեր համովությունը։ Merci. Merci. Du coup, je savais pas si vous voulez des petites cacahuètes de Chine ou ils vous en ont mis quoi. Bon, c'est pas grave, s'ils ont déjà mis, je peux pas dire non, s'il vous plaît, enlevez. Ça va, c'est des petits un peu de cacahuètes. Y a pas de souci. Grillées, ils sont super bons. Merci beaucoup, c'est gentil, merci. Il l'a fait chauffer, du coup 10 secondes, parce que c'est moi, sinon la boule de glace, elle allait fondre. Ça va, c'est bon. Ça va, merci beaucoup, merci. Merci. Բրոունի, ասում է, չգիտեմ սիրում եք թե չէ, վրից մի քիչ կակաուետ, բոված ֆիստաշկա ենք դրել։ Ասի, ասենք, որ չեմ սիրում, որտեվ չէի ուզել։ Կարող է հետ ուղարկեմ, ասեմ, հանեք, հետ բերեք։ Այն բաների նման։ Եվ մեզ բերել են իհարկե սուրճ, իրանց լոգոտիպով, Buffalo Grill-ի ցուլիկի կոտոշներով։ Այս ինչ է, կոնֆետ է։ Թե պեչենյե է։ Ընդհանրապես պեչենյե էին տալիս, բայց էսի աչքիս կոնֆետ է։ Բացեմ, թե չբացեմ։ Շարիկ կոնֆետ է աչքիս։ Շոկոլադ է, այո։ Ճիշտ էլ ասի։ Շոկոլադից խրթխրթիկ ա երևի։ Հա, ես չեմ ուզում, եթե ուզում ես, ես։ Լավն ա։ Համով ա։ Համով ա։ Ես չեմ ուզում։ Եթե ուզում ես, վերցրու։ Այ, դու ուզում ես ասես, որ քեզի բրոունից տամ, ուտես։ Չէ, պատկերացրու այդ։ Կտամ, կտամ։ Իհարկե կտամ։ Մառոժնին հալվել ա վրեն։ Պիտի լավ ա։ Պատկերացրու չեմ ուզում։ Ուզես, ուզես, չուզես, պիտի ուզես։ Մենք արդեն իրար հետ պայմանավորվել ենք, որ դու պիտի ուզես։ Պատկերացրու չեմ ուզում։ Պատկերացրու պիտք ա ուզես։ Ընկերուհուդ լցրած կակաուետներն ա, կեր։ Կակաուետը լավն ա։ Դե քո համար ա լցրեց, իմացել ա, որ կսիրես։ Լավ է։ Մորոժնին փախնում էր։ Հա, համով է։ Համով է։ Ասա որ բրոունին էլ էր համով։ Արի մի հատ էլ տա։ Չէ, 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 չէ։ Մի հատ։ S'il te plaît, ինձ շատ ա։ S'il te plaît։ Չհամոզվեց։ Պետք է մի սարեք։ Հետո նոր ամշի դեսերտ։ Իրար հետ ա լավ։ Հավես ա, հանգիստ ա։ Առևտուր արած պրծած ելնենք, կարելի էր մի քիչ երկար նստել։ Հա, կարելի է քնել, ասենք, այն բաներից չունես, դե գամակներից։ Ճոճոր ողջ է։ Արդեն քեզ զգում ես արձակուրդում։ Կամաց-կամաց ադապտացվում ենք։ Ընտելանում ես։ Արձակուրդին։ Կամաց-կամաց ընտելանում է Արմենը։ Հա, բա ինչ, մի քիչ հանգստանանք, որ ասենք աշխատանք։ Մի քիչ, մի ամիս տունն ես, էլ մի բան։ Մի քիչ է, մի ամիս էլ ինձ արագ անցնում է։ Մի ամիս տունն է։ Ես ընդամենը, ես էլ մի ամիս, հա, համարյա։ Ես էլ մի ամիս համարյա։ 3 շաբաթ, 3.5։ Բա 3 օր էլ ավել չգնացի, է։ 3 թե 2։ Չորեքշաբթի, հինգշաբթի, ուրբաթ, շաբաթ, 3 օր, 3 օր, 3 շաբաթ, 3 օր։ Համարյա քոնի չափ, հա։ Քոնը հենց 4 շաբաթ, հա։ Հա, ամսի մեկին գործի։ Ամսի մեկին գնում է 3 շաբաթ։ 3 շաբաթ։ Իմ նման։ Հա, չէ, ուզում եմ ասեմ, երկուշաբթի չես աշխատում, էլի։ Ես էլ երկուշաբթի չեմ աշխատել։ Ես քանի որ երկուշաբթին երևա զգացիր։ Ինձ թվում է, որ մենք այս վլոգը սենց ավարտենք արդեն։ Կհանդիպենք հաջորդ վլոգում։ Արմենը թող շարունակի իր կոֆեն ու սիգարետը։ Մնալ բարով։ Ես էլ իմ այս համովությունները վերջացնեմ ու կհանդիպենք արդեն այն մյուս խանութներում։ Ինչպես միշտ, շնորհակալություն, որ դիտում եք։ Տես, աջիկ։